Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, Աստուծո խոսքը մեզ պատվիրում է զգուշ լինել ու չմոռանալ Աստծուն, երբ մի բանի հասնենք այս կյանքում։ Հատուկ զգուշացնում է, որ զգուշ լինել, որովհետև մարդիկ երբ որ հարստության ու մեծ պաշտոնների ու մեծ հաջողության են հասնում, շատ հաճախ մոռանում են Աստծուն։ Բայց Տիրոջ խոսքն ասում է, մի ասա քո մտքում, թե իմ ուժով ու ձեռքի զորությամբ եմ տիրացել այս մեծ հարստությանը, այլ հիշիր քո Տեր Աստծուն, որովհետև նա է քեզ ուժ տալիս այդ հարստության հասնելու համար։ Երկրորդ օրինաց, գլուխ 8, 17-ից 18 համարներ։ Շատ մարդիկ իրենց ունեցվածքը վերագրում են իրենց ջանքերին, իրենց աշխատասիրությանը, իրենց հաջողությանը, և դրա պատճառով չեն կարողանում իրենց մեղքերը տեսնել, զղջալ ու բարիանալ։ Բայց Աստուծո խոսքը մեզ սովորեցնում է, որ և օրհնությունները, և պարգևներն Աստծուց են տրված, Աստված է, որ ուժ տալիս, որ մենք հասնենք այդ բաներին, ու մենք, որպես Աստվածային շնորհի կրողներ, պետք է ամեն ինչ անենք, ավելի լավացնելու մեր շուրջի մարդկանց կյանքը և մեր ունեցածից բաժին հանելու մեր շուրջի մարդկանց, որպեսի որևէ մեկը սոված չմնա, առանց հագուստի չմնա, առանց տուն չմնա, և մենք էլ միշտ հիշենք, թե որտեղից են այն բարիքները, որ մենք ունենք մեր կյանքում։ Այդ տեսեք, հատուկ ինչպիսի զգուշացում կա Աստուծո խոսքի մասին երկրորդ օրինաց գրքի 8-րդ գլխում։ Ես հիմա ձեզ համար կկարդամ 11-րդ համարից, երկրորդ օրինաց գիրք, գլուխ 8, սկսած 11-րդ համարից։ Տիրոջ խոսքն ասում է. «Զգուշ եղիր, չլինի թե մոռանաս քո Տեր Աստծուն, չպահես նրա պատվիրանները, նրա այն կանոններն ու օրենքները, որ ես հաղորդում եմ քեզս»։ Այնպես չլինի, որ ուտելուց ու կշտանալուց հետո, գեղեցիկ տներ կառուցելուց ու դրանց մեջ բնակվելուց հետո, քո արճարն ու ոչխարը բազմանալուց հետո, քո արծաթն ու ոսկին շատանալուց հետո, քո ունեցած ամեն ինչը բազմանալուց հետո գոռոզամը տանաս ու մոռանաս քո Տեր Աստծուն, որը քեզ դուրս բերեց Եգիպտացիների երկրից, ստրկության տնից, քեզ անցկացրեց մեծ ու ահազդու անապատի միջով, ուր օձն ու կարիճն են խայթում, ծարավը տանջում, ուր ջուր չկար, բայց նա քեզ համար ապարաշ քարից ջրի աղբյուր բխեցրեց. Նա քեզ անապատում կերակրեց քո հայրերին անծանոթ մանանայով, որպեսզի քեզ տանջի ու փորձի և վերջում բարություն անի քեզ. Մի ասա քո մտքում, թե իմ ուժով ու ձեռքի զորությամբ եմ տիրացել ես այս մեծ հարստության. Այլ հիշիր քո Տեր Աստծուն, որովհետև նա է քեզ ուժ տալիս այդ հարստության հասնելու համար, որպեսզի հաստատի իր այն ուխտը, որ դրել է քո հայրերի հետ, ինչպես տեսնում ես այսօր. Եթե պատահի, որ մոռանաս քո Տեր Աստծուն, գնաս օտար աստվածների հետևից, ծառայես ու երկրպագես դրանց, ապա այսօր երդվում եմ երկնքով ու երկրով, որ դուք անհետ կկորչեք։ Եթե չլինեք ձեր Տեր Աստծու ձայնը, եթե չլսեք ձեր Տեր Աստծու ձայնը, կկորչեք այնպես, ինչպես կորան մյուս ազգերը, որոնց վերացրեց Տերը ձեր առջևից։ Սիրելի բարեկամներ, լսեք այս խոսքերը, հիշեք այս խոսքերը, պահեք այն ձեր մտքում, տեսեք, թե ինչպիսի հզոր ու մեծ ազգեր են կործանվել, ինչպիսի հզոր ու մեծ կայսրություններ են կործանվել, բայց մեր ազգը մնացելու պահպանվել է։ Նույնիսկ այսօր այսքան դարերից հետո մենք վերականգնել ենք մեր պետականությունը Աստուծո օգնությամբ, Աստուծո ողորմությամբ, որովհետև մեր հայրերը աղոթել են, մեր հայրերը պահել են Աստուծո պատվիրանները, մեր հայրերը փորձել են ինչքան հնարավոր է նվիրված լինել Քրիստոսին ու ապրել Քրիստոսի պատվիրաններով, դիմանալ, սիրել, համբերել ու հավատալ հավիտենական կյանքին, որ Քրիստոսը բերեց մեր համար։ Դուք էլ հիշեք այս բաները, ապրեք պատվիրաններով, և այն ամենը, ինչ որ դուք ունեք այսօր ձեր կյանքում, վերագրեք Աստծուն, փառք տվեք դրա համար Աստծուն, և ասեք, որ եթե Աստված ուժ չտար, ես ոչինչի չէի կարող հասնել։ Հովանեսի ավետարանում վերջին ծիկի ժամանակ Տեր Հիսուսն ասեց, «Առանց ինձ ոչինչ անել չեք կարող»։ Ավետարանը Հովանեսի գլուխ 15 համար 5. «Եթե Աստված մեզ ուժ չտա, մենք ոչինչ չենք կարող անել»։ Եկեք չլինենք այնպիսի մարդկանց նման, ովքեր վերագրում են իրենց հարստությունն ու ունեցվածքը կամ իրենց հաջողությունները իրենց ջանքերին, և դրա պատճառով չեն կարողանում տեսնել իրենց իրական կյանքը, իրենց մեղքերը ու չեն դառնում Աստծուն։ Բայց Աստուծո խոսքը մեզ հստակ սովորեցնում է,
որ եւ օրհնությունները, եւ նվերները, եւ հարստությունը, եւ պարգևները ամեն ինչ Աստծուց են տրված, ու մենք որպես Աստվածային շնորի կրողներ պետք է ամեն ինչ անենք, որ այն ինչ տրված է մեզ, դրանից բաժին հանենք մեր շուրջի մարդկանց, որպեսզի բոլորս ուրախ ապրենք։ Զգուշ եղեք, որ չմոռանաք, որ ամեն ինչ տրված է Աստծուց։ Բարի օր բոլորից, իրեր բարեկամներ, եթե այս ձայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ կիսեք մարդկանցեք, պատմեք իրենց ու հիշեցրեք այս բաների մասին, և նաև բաժանորդագրվեք այս ալիքին, և ապա սեղմեք փոքրիկ զանգակի վրա, որպեսի հաջորդ անգամ անմիջապես տեղեկացվեք, երբ որ նման հոգևոր ձայնագրություն լինի։ Աստված ձեզ օրհնի ու բարի օր բոլորիդ։